Մարդիկ են եղել, որոնք անձնազոր կերպով պահել, պահպանել, ոչ թե միայն խոսքով են բերել առաջ այդ գործով և նահատակվել են այդ ճշմարտությունները չկորցնելու։ Հիմա Սուրբ Սարգիս այդ կերպաներից մեկն է, և քանի որ Սուրբ Սարգսի նահատակության ժամանակ և իր գործունեության ժամանակ ինքը մենակ չէր գործում, իր հետ ներգա էր նաև իր որդին Մարտիրոսը, Մարտիրոս անունով որդի ուներ, որ նահատակվեց սկզբից, քան Սարգիսը, այսինքն ինքը ավելի շուտ մահացավ, հետո հալածանքների շարունակության մեջ Սուրբ Սարգիսը մահացավ։ Եվ նաև 14 զինվորներ ունեին իրենց հետ, ընդ որում պարսիկ, այսինքն Պարսկաստանում եկել էր որպես զորավար, և պարսիկներից շատերին ինքը քրիստոնեության էր հրավիրել, և մարդիկ շատերը դարձել էին, տեսնելով, որ Քրիստոսը իրական կենդանի Աստված է, և մարդկային կյանքում կարողանում է գործել, և եթե դու իրա հետ ես, ուրեմն զորավոր գործեր է կատարում, թե իմաստություն, և թե զորություն, այսինքն հավատացել էին Սարգիսի կերպարի մեջ, տեսնելով կենդանի Աստվածային մոտեցում, այս մարդը սովորական պարզ մարդ չէ փաստորեն, Աստվածային լծում ունի, և այդ Աստվածով է, որ քեզ լծել է Հիսուս Քրիստոս, և այսպես հավատացել է։ Հիմա ուրեմն, քանի որ Մարտիրոս անունով զավակը իր հետ էր նահատակության ժամանակ, ինքնաբերաբար ստացվում է, որ Սուրբը անմիջական կապ ունի երիտասարդության հետ։ Դրա համար սերնտեսերում այսպես փոխանցվել է, որ Սուրբ Սարգիսը երիտասարդների հովանավոր է, երիտասարդների բարեխոս Սուրբ է, որովհետև ինքը նույնացված է իր որդու հետ, այսինքն որդին ինքնաբերաբար արդեն երիտասարդության բարեխոսն է դառնում։ Եվ միևնույն ժամանակ, որպես քանի որ ինքը զինվորական էր, Սուրբ Սարգիսը համարվում է զինվորականների բարեխոս։ Հիմա պատմության մեջ ժողովրդական ավանդազրույցներում այսպես է, որ Սուրբ Սարգիսը չի մահացել, այսինքն ֆիզիկապես մահացել է բնականաբար, հա, բայց ինքը մարմնապես չի փտել։ Ավանդազրույցը ասում է, որ Սուրբ Սարգիսը ինքը լույս է դարձել, որպես գործող կերպար ինքը ֆիզիկապես էլ չբացակայեց, ֆիզիկապես վերածվեց լույսի և արդեն աշխարհում միշտ լույսի հետ ինքը տարածված է, և երբ նրա բարեխոսությանը դիմում ես, լույսի նման արագ ինքը հասնում է այդ բարեխոսության պատասխանը տալու։ Սա իհարկե ավանդազրույց է, սա ժողովուրդը ինքը իր այսպես ֆանտազիայով սարքել է, հա, հոգևոր մի խորհրդավոր մի ֆանտազիա է դրա մեջ, խորքում իրականության մեջ այդ լույս ասածը, այս լույսը չէ, իրականության մեջ այդ լույս ասածը մտքի լուսավորություն, բնականաբար Սուրբ Սարգիսը այս առումով ինքը մտքի լուսավորության կրող էր, և այդ միտքը, այն լուսավոր միտքը, որ ինքը ուներ, չբացակայեց աշխարհից, այդ լուսավոր միտքը, որտեղից է լուսավորություն ստանում, այսինքն աստվածային միտքը, մնաց աշխարհին, մնաց մեզ, մենք ուզենք դրանից կարող ենք օգտվել, այս առումով, այսինքն եթե որևէ մեկը Սուրբ Սարգիսի բարեխոսության պիտի դիմի, ուրեմն այն լուսավոր մտածողությունը իր մեջ պիտի որտեգրի, պիտի ձգտի դրա լուսավոր մտածողության կերպը, դրա համապատասխան կյանքը։ Եթե ես չձգտեմ այդ մտածողության համապատասխան կյանքը, ուրեմն ես որպես ինչ դիմեմ, թե արի ինձ օգնիր, ես պիտի ձգտեմ այդ կյանքին, դժվարանամ ինչ-որ մի տեղ, որ նոր դիմեմ, արի դու զորավոր ես, դու արդեն հաղթել ես, դու ունես հնարավորություն, հա, բարեխոսությանը դարի ինձ օգնական, որ ես այդ կարողանամ հաղթել և այդ լուսավոր կյանքի մեջ տեղավորվել։ Ուրեմն Սուրբ Սարգիսը հայ ազգի համար, այսպես ասենք, ուրեմն ամբողջ ինքը համաշխարհահամակրիստոնեական Սուրբ է, այսինքն բոլոր ազգերը նրա սրբությունն ընդունում են, հայ ազգի համար ինքը ընդրված է որպես մի տեսակ առանձնահատուկ Սուրբ, որովհետև մինչև Պարսկաստանը ինքը Հայաստանով անցավ, Հայաստանում ինքը եղավ, և բնականաբար Հայաստանում, քանի որ ինքը եղավ և որից հետո Պարսկաստանում նահատակվեց, արդեն Հայաստանում նրա համբավը կար, հետո նահատակությունից հետո այդ համբավը պահպանված էր, ուրեմն այդ համբավը, Սուրբ Սարգիսի համբավը, որով ինքը նահատակվեց, և ավանդազրույցները ժողովրդական, որ ինքը դեռևս գործող Սուրբ է, սա պահպանված է, մինչև որ Մեսրոպ Մաշտոցը նրա մասունքները տեղափոխեց Հայաստան, Պարսկաստանից։ Աշտարակում, աշտարակի տարածքում Կարպի գյուղը կա, ասում է, որ Մեսրոպ Մաշտոցը բերեց Սուրբի մասունքները, այնտեղ ամփոփեց, և որից հետո ատամներից մեկը խաչապայդի վրա ամրացնելով օրնեց, օծեց, և ուղարկեց Վրաստան, որպեսզի վրացիկել ունեն այն բաժինը։ Դեռ այն ժամանակ Վրաստանը պատկանում էր մեր կաթողիկոսությանը, հա, վրացիները սկզբից մեր հետ են եղել, այսինքն հայերն են այնտեղ քրիստոնեությունը քարոզել, և իրանք պատկանել են մեր կաթողիկոսությանը, հետագայում են իրանք փոխել։
Ուրեմն Վրաստանում սուրճի մասունքներից մեկը նորից կա, բայց հիմնական ամբողջ մասը, աճյունը տեղավորված է Կարտիում, որի վրա եկեղեցի է կառուցված։